De handipumenk online, Eldorado GTM, şahavete. Առաջին եթերում գլխավոր թեման է, բարի երեկո։ Իրանը հրթիռային եւ անօթաչու սարքերի հարվածներ է հասցրել Պակիստանին, ոչնչացվել է Ջեյս Էջալում, ահաբեկչական խմբավորման կարևոր երկու շտաբ։ Հարձակման թիրախը Պակիստանի Բելուջիստան նահանգի Կոհ Սաբս կոչվող տարածքն է, որտեղ գտնվում էր խմբավորման ամենամեծ շտաբներից մեկը։ Իրանական կողմը հայտարարել է, որ կիրառել է ճշգրիտ հրթիռներ եւ անօթաչու սարքեր, ոչնչացնելու համար զինյալ խմբավորման երկու հենակետերը։ Պակիստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ իր տարածքում հարձակման հետևանքով զոհվել է 2 անմեղ երեխա եւ Իրանին զգուշացրել է լուրջ հետևանքների մասին։ Հարվածից հետո միջուկային զենք ունեցող Պակիստանը ուժեղ բողոքի նոտա է հղել Իրանի արտաքին գործերի նախարարության բարձրաստիճան պաշտոնյայի միջոցով, ընդգծելով հետևանքների պատասխանատվությունը կրելու է Իրանը։ Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդուլլահյանը Դավոսում անցկացվող տնտեսական համաժողովի շրջանակում հանդիպել է Պակիստանի ժամանակավոր վարչապետ Անվար Ուլ-Հակ Կակարի հետ։ Հաղորդվում է, որ հանդիպումը կայացել է նախորդին Պակիստանին Իրանի հարվածից հետո։ Քննարկվել է արդյոք այդ հարցը բանակցությունների ժամանակ, կողմերը չեն հայտնում։ Պակիստանի տարածքի վրա արձակումը տեղի ունեցել Հյուսիսային Իրաքում եւ Սիրիայում Իրանի կողմից հրթիռների արձակումից հետո։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը 3 հայտարարել էր Իրաքի հյուսիսում իսրայելական լրտեսության շտաբի վրա հարձակման մասին։ Իրանի ամենաազդեցիկ ուժային կառույցը նաև հաղորդել էր Սիրիայում իսլամական պետության օբյեկտներին հարվածելու մասին։ Միաժամանակ մի քանի պայթյուն է որոտացել Միացյալ Նահանգների հյուպատոսարանի մոտ Իրաքյան Քուրդիստանի Մարիա քաղաք Էրբիլից 40 կիլոմետր հյուսիսարևելք։ Reuters-ը վկայակոչելով քրդական ինքնավարությունում ամերիկյան առաքելությունների պաշտոնյաներին նշել էր, որ ամերիկյան օբյեկտները չեն տուժել։ Էրբիլի վրա հարվածների հետևանքով զոհվել է 4 խաղաղ բնակիչ եւ 6-ը վիրավորվել է։ Էրբիլում բնակելի շենքին հարվածի հետևանքով սպանվել էր ամենախոշոր քուրդ ձեռնարկատեր մուլտիմիլիոնատեր Փեշրո Դիզայը, որը ներգրավված էր Քրդստանում շինարարական նախագծերում։ Մահացել են նաեւ նրա ընտանիքի մի քանի անդամներ։ Իսրայելը դեռ չի արձագանքել, պետք քարտուղարությունը խստորեն դատապարտել է Իրանի հարվածները։ Դիզայը համարվում էր Մոսադի գործակալական ցանցի տարածաշրջանային համակարգ Կարքողը։ Սիրիայի հյուսիսի բռնազավթված շրջաններում չափազանց մեծ է Թուրքիայի ազդեցությունը։ Իրանի պաշտոնական լրատվամիջոցի շեշտադրումը, որ հարված է հաստվել նաև Թուրքեստանի կուսակցության ռազմական հենակետերին, կարծես թե ենթատեքստ ունի։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գիշերային հրթիռահարումների արդիվ Բաքվի իշխանամերձ լրատվամիջոցի հրապարակումը, որ ունի Իրանը թնդանոթներից համազարկ է տալիս ծտերին խորագիրը, ավարտվում է այս ընթանացմամբ։ Մեծ հաշվով Էրբիլին Իրանի հասցրած հարվածները կոնցեպտուալ առումով նոր ոչինչ չեն ասում։ Մի իրավիճակ է, երբ ամեն ինչ կախված է նրանից, թե Միացյալ Նահանգների եւ Իսրայելը, մասամբ նաեւ Թուրքիան, կոնսենսուսի կգան Իրանին պատասխանելու հարցում, թե ընթացքը կարգելակվի, ինչը շատ հավանական է։ Ըստ էության ստացվում է, որ իսրայելա-պաղեստինյան պատերազմում Թուրքիան եւ Իրանը սկզբունքորեն տարբեր դիրքորոշում ունեն, կարելի է ասել մրցակիցներ են։ Կորպուսը հրթիռային հարվածները հիմնավորում է Գերմանիա ահաբեկչությամբ, Իդլիբում հրթիռակոծվում են Թուրքիայի հովանավորությամբ գործող զինված խմբավորումների հենակետերը։ Չի հետևում, որ Իրանը Գերմանիա ահաբեկչության կազմակերպման գործում նաև թուրքական հետք է տեսնում։ Բաքվի լրատվամիջոցը, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունների տեղեկատվակառուցչական պրոյեկտ է, ակնկալում է Իրանին պատասխանելու հարցում իսրայելա-ամերիկյան եւ թուրքական կոնսենսուսի մասին։ Տարեսկզբից Իլհամ Ալիևը կոշտացրել է ռետորաբանությունը, դա թերևս ունի նաև Իրանի հետ կոմունիկացիոն համաձայնություններից հետ քայլ անելու իմաստ։ Թուրքիան դեմ է Իրանի տարածքով Ադրբեջանի հետ հաղորդակցությանը, դեմ է նաև Վաշինգտոնը, բայց դա մի նախագիծ է, որ քննարկվել է նաև Մոսկվայի հետ։ Ադրբեջանը հյուսիսարավ տրանսպորտային միջանցքը ապահովելու պարտավորություն ունի, ինչպես է Ալիևը կարգավորելու Պուտինի հետ։
Իրաքյան Քրդստանի եւ Սիրիայի հյուսիսի բռնազավթված տարածքների հրթիռային հարվածներ հասցնելու նախորդին տեղի է ունեցել Իրանի եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարների հեռախոսազրույցը։ Նույն օրը կայացել է Ադրբեջանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների արտգործնախարարների հեռախոսազրույցը։ Հրթիռակոծումից քիչ առաջ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը հեռախոսազրույց էր ունեցել Սերգեյ Լավրովի հետ, վճռականորեն դատապարտել արևմտյան կոալիցիայի երկրների կողմից Եմենի նին հասցված հարվածները։ Լավրովն ու Աբդուլլահյանը հանդես էին եկել Գազայի հատվածում հրադադարի անհապաղ հաստատման, ինչպես նաև մարդասիրական բեռների անխափան մատակարարման օկտին։ Հեռախոսազրույց էր կայացել նաև Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի եւ Իրանի պաշտպանության եւ զինված ուժերի աջակցության նախարար Մոհամմադ Աշտյանիի միջև։ Քննարկել էին երկկողմ ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցության ընթացիկ հարցեր, մտքեր էին փոխանակել տարածաշրջանային անվտանգության հարցերի շուրջ։ Շոյգուն նշել էր, որ Մոսկվան եւ Թեհրանը հետևողականորեն մեծացնում են համատեղ ջանքերը իրապես հավասար բազմաբևեռ աշխարհ կառուցելու շահերից ելնելով։ Կողմերն ընդգծել են իրենց հավատարմությունը ռուս-իրանական հարաբերությունների հիմնարար սկզբունքներին, ներառյալ միմյանց ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության անվերապահ հարգանքը, ինչը կհաստատվի Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև ստորագրման նախապատրաստվող մեծ միջպետական պայմանագրով։ Այդ պայմանագրի մասին խոսվում է տևական ժամանակ եւ այն քննարկվել է տարբեր մակարդակներում։ Պաշտպանության նախարարների հեռախոսազրույցից հետո տարածված հաղորդագրության մեջ պայմանագրի հիշատակումը հուշում է, որ երկու նախարարները քննարկել են դրա վերաբերյալ հարցեր եւ ձևավորել որոշակի համաձայնություններ։ Անկասկած է, որ երկկողմ այդ մեծ պայմանագրի ստորագրման ժամկետի ձգումը պայմանավորված է նրանով, որ դրա բովանդակությունը համաձայնեցված չէ ամբողջությամբ։ Այժմ պաշտպանության նախարարների մակարդակող հղվող ազդակը խոսում է այն մասին, որ այդ հարթության վրա ձևավորված են բավականին կայուն ընդհանուր մոտեցումներ։ Ընդ որում ուշադրության է արժանի այն, որ ռուսական կողմի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ երկրները մեծ պայմանագրում ընդգծելու են երկկողմ տարածքային ամբողջականության և սուվերենության հստակ ճանաչում։ Այս տողը ուշադրության է արժանի նրանով, որ օրեր առաջ Իրանը դժգոհություն էր հայտնել Մոսկվային, որ Իրանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների մեջ վեճի առարկա հայտնի 3 կղզիների առնչությամբ արել էր Էմիրաթամետ հայտարարություններ։ Այժմ պաշտպանության նախարարների մակարդակով հեռախոսազրույցից եւ հաղորդագրությունից ստեղծվում է տպավորություն, որ չհասկացվածությունը Իրանի եւ Ռուսաստանի միջև այդ առնչությամբ հարթված է։ Ի վերջո, մոտ է երկու մեծ պայմանագիրը, թե ոչ, այդուհանդերձ հստակ չէ, սակայն կասկածից վերև, որ այն նշանակելու է բոլորովին նոր իրավիճակ լայն իմաստով, թերևս Ուկրաինայից միջև Բաբել Մանդեբի լեղուց։ Բնականաբար այդ շարքում է Կովկասը, Ռուսաստանի եւ Իրանի միջև փոխհարաբերության այդ խորացումը բնականաբար առաջացնելու է այն ուժային կենտրոնների հակազդեցությունը, որոնք ռուս-իրանական մերձեցումը դիտարկում են ռազմավարական վտանգ։ Իրանի եւ Ռուսաստանի միջև խորացող դաշինք թույլ չտալու համար ամեն ինչ անելու պատրաստակամության մասին հայտարարել է արդեն Միացյալ Նահանգները, որն այսօր Բրիտանիայի հետ թիրախավորել է Եմենի Հութիներին, Իրանի հովանավորյալներին, ինչ ըստ էության նշանակում է Իրանի թիրախավորում։ Ամբողջ հարցն այն է, թե արդյոք Կովկասում եւս կընտրվի Իրանի թիրախավորման հենակետեր։ Այստեղ միարժեք պնդումների հիմքեր չկան, սակայն հարկ է նկատել նաեւ, որ կան տարբեր շահեր եւ օրինակ այն, որ Նահանգներն ու Բրիտանիան համատեղ են գործում Բաբել Մանդեբի նեղուցում Եմենի դեմ։ Դա ամենևին չի նշանակում, որ նույն միասնականությունը կարող է լինել Կովկասում Իրանի դեմ հենակետային դիտարկումների առնչությամբ։ Տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե ռուս-իրանական համագործակցությունը մեզ համար պարունակում է որոշակի մարտահրավերներ։ Հատկապես հոգուտ Իրանի, եթե Իրանը ճիշտ կարողանա օգտագործել Ռուսաստանի հետ դաշնակցում, բայց զուգահեռաբար նաև Ռուսաստանի համար իրավիճակը փոխի, հատկապես Հարավային Կովկասի մասով։ Այսինքն Իրաքի Իրանի դիրքորոշումը շատ ավելի կառավարելի կդառնա Ռուսաստանի դարձան համար։ Իսկ մեր տարածաշրջանում մենք գիտենք, որ որոշակի հարցերով, հատկապես Հայաստանի հետ կարևոր, Հայաստանի համար կարևոր հարցերով Իրանի եւ Ռուսաստանի դիրքորոշումները չեն համընկնում։ Հետևաբար այստեղ արդեն մեզ համար կարող է այս իրավիճակը խնդրահարույց լինել, մասնավորապես ենթադրենք, չէ, Հայաստանի հարավով հնարավոր զարգացումների այդ տրանսպորտային ապահովշրջապակման մասով, երբ որ Իրանը ուներ ավելի սկզբունքային դիրքորոշում, որ համընկնում էր Հայաստանի դիրքորոշման հետ։
Հիմա եթե ենթադրենք Ռուսաստանը, Ադրբեջան, Թուրքիան կան ընդհանուր հայտարարի եւ փորձեն իրականացնել ստիպել Հայաստանին գնալ զիջման եւ տալ այդ ճանապարհը, այլևս Իրանի լեզուն այնքան երկար չի լինի, որպեսզի կարողանա, ինչպես նախկինում է, որպեսզի կարողանա զսպել այս եռյակի ուրեմն հավակնությունները։ Իսկ մեր մասով այնուամենայնիվ ներկա աշխարհակահաղաղական իրավիճակը հաշվի առնելով, այս համագործակցությունը ու պարունակում է որոշակի մարտահրավերներ։ Այս իմաստով բավականին ուշագրավ է Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպումը Հայաստանում Իրանի դեսպանի հետ։ Մեհդի Սոփանին Տեր-Պետրոսյանի առանձնատանը 2 ժամ է անցկացրել, իսկ քննարկվող հարցերը վերաբերել են թե երկկողմ հարաբերությանը, թե ռեգիոնալ անվտանգության խնդիրներին։ Այն, որ Հայաստանում հավատարմագրված դեսպանները ժամանակ առ ժամանակ հանդիպում են նախկին նախագահների, այդ թվում նաև Տեր-Պետրոսյանի հետ, նոր բան չէ, սակայն Իրանի դեսպանի հանդիպման մասին հաղորդագրությունը կարծես ես թե առաջին անգամ է շատ մեծ ժամանակահատվածում, այնքան մեծ, որ թվում է, թե չի էլ հիշվում Հայաստանում Իրանի դեսպանը վերջին անգամ երբ է հանդիպել Հայաստանի առաջին նախագահի հետ։ Սա անշուշտ վկայում է, որ հանդիպումը պարզապես դիվանագիտական պրակտիկայի բնականոն մաս լինելուց ավելին է եւ հետապնդել է իրավիճակի վերաբերյալ առավել առարկայական հարցերի քննարկում։ Անշուշտ այդ օրինակ հանդիպումները ծրագրվում եւ համաձայնեցվում են նախապես, թեև իհարկե որևէ կերպ բացատրելի չէ նաեւ այսպես ասած օպերատիվ անհրաժեշտությամբ հանդիպումը։ Համենայն դեպս ուշադրության է արժանի ժամանակագրությունը, երբ Իրանը հրթիռակոծում է Իրաքի, ապա և Պակիստանի տարածքը։ Ըստ ամենայնի, Թեհրանի հարվածը ունի ավելի խորքային նշանակություն և մերձավոր արևելյան բարդ իրավիճակում, որը շարունակում է թեժ ռեժիմում խճճվել, Իրանը իր քայլով փորձում է թերևս ցույց տալ որևէ մարտահրավերի ընդհուպ ռազմական հարվածով դիմակայելու հաստատակամությունը, այսպես ասած, խոսքից գործի անցնելու, հարկ եղած դեպքում պրոքսիից ուղիղ գծի անցնելու հաստատակամությունը։ Իդեպ նշվում է, որ Իրանի հեղափոխությունների պահապանների կորպուսը հարվածը իրականացրել է բալիստիկ հրթիռներով, և Իրանն առաջին անգամ կիրառել է բավականին հեռահար, ավելի քան 1200 կիլոմետր թռչող հրթիռներ։ Բրիտանական հեղինակավոր Guardian և Telegraph պարբերականները գրեթե նույն ժամանակահատվածում հրապարակեցին հոդվածներ, որ հեղինակները նշում են, որ մերձավոր արևելքում գերտերություն է ոչ թե Միացյալ Նահանգները, այլ Իրանը։ Չի բացառվում, որ Թեհրանը հարվածի մասին նաև տեղյակ է պահել Մոսկվային։ Ռուս-իրանական համաձայնագիրը հիմնարար նշանակություն կունենա թե Կովկասի, թե մերձավոր արևելյան ռեգիոնի համար։ Անկասկած է, որ տեղի ունեցող ռեգիոնալ լայն վերափոխումների համատեքստում նկատելիորեն աճում է Հայաստանում Թեհրանի հետաքրքրությունները, դա գոյություն ունեցող անհանգստությունների թե որոշակի մտադրությունների արգասիք է։ Դժվար է ասել, գուցե թե մեկը, թե մյուսը։ Արաբագետ Հայկ Քոչարյանի կարծիքով Հայաստանը, որ նորից ինչ-որ բան բաց չթողնի, պետք է շատ ուշադիր հետևի արևելքում ձևավորվող խմորումներին։ Այն, որ մերձավոր արևելքը երում է, այդ կարծիք թե բոլորն են տեսնում, եւ ակտիվ ռազմական գործողությունները, որոնք ակտիվ փուլը է, թե համարենք հոկտեմբերի 7-ը, արդեն 100 օր է, ինչ Իսրայել համաս հակամարտությունը շարունակվում է, դրանից բխող տարածաշրջանային այլ անվտանգային իրավիճակների լարում, սրում գիտեք կարմիր ծովն է հիմնականում այսօր թիրախավորվում, այսինքն դեռ անվտանգության նախկին համակարգը սկսել է փլուզվել, Ադենի ծովը, Օմանի ծովը, այսինքն բոլոր կոմունիկացիաները, հատկապես մերձավորելյան տարածաշրջանի ծովային կոմունիկացիաները նախկին անվտանգային համակարգը սկսում են կարծեք թե քանդվել հրաշքով եւ նորերը ձևավորվել, որն էլ այդ հիմնական մարտահրավերն է մեծ հաշվով գլոբալ տնտեսությանը, քանի որ համաշխարհային տնտեսության զգալի մասը նաեւ թե որ ապրանքները վերցնենք, մինչեւ 40% անցնում են այս ջրերով, այսինքն ստեղ Միացյալ Նահանգները բնականաբար որպես գլոբալ խաղացող ունեն իրենց ազդեցության տոկոսը եւ իրենց շահերը կարողության կամ վերահսկելի պահելու իրավիճակը, բայց առաջին, թե երկրորդ, կարևոր թե ոչ կարևոր, այս Միացյալ Նահանգների պարագայում, այսինքն ոչ պակաս կարևոր է Թայվանը եւ ասենք Չինաստանի հետ հարաբերությունը եւ այդ ջրերում տիրող իրավիճակը։
Այսինքն այստեղ տարբեր մեր համար է կարևոր մեր զարգացումը, որտեղ մենք ենք այս տարածաշրջանի մոտ ապրում, մենք ենք այս տարածաշրջանի մեջ։ Մեր անելիքներ շատ պարզ են, որ շատ ուշադիր է պետք լինել այդ նոր ձևավորվող անվտանգային համակարգի ֆորմատներին, որոնք կարող են մեր զարգացումը, որ հերթական անգամ հանկարծ ոչ մի բան չթողենք։ Տարածաշրջանի թեժացման ֆոնին Հայաստանը այցելել Արաբական Միացյալ Էմիրությունների խորհրդարանական պատվիրակությունը։ Փոխվարչապետ Մեր Գրիգորյանն ընդունել է Արաբական Միացյալ Էմիրությունների Դաշնային ազգային խորհրդի պաշտպանության, ներքին գործերի և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ալի Ալ-Նուայմիի գլխավորած պատվիրակությունը։ Զրուցակիցները ընդգծել են երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման միտումները և քննարկել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցության խորացման հեռանկարները։ Արաբ պաշտոնյային ընդունել է նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, գոհունակությամբ արձանագրել են տնտեսական հարաբերությունների ինտենսիվ զարգացումը, որի շրջանակներում 23 թվականի առևտրաշրջանառությունը հասել է 2.8 միլիարդ դոլարի։ Ալ-Նուայմին աջակցություն է հայտնել Հայաստանի կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, քննարկել են տարածաշրջանային համագործակցությունը։ Ալի Ռաշիդ Ալ-Նուայմին նաև հանդիպել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, քննարկման մասնակցել գիտությունների ազգային ակադեմիայում։ Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մուհամմադ բին Զադեյ Ալ-Նահյանն էլ օրեր առաջ Բաքվում էր, հանդիպել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ադրբեջանի և Էմիրությունների միջև մի շարք փաստաթղթեր են ստորագրվել, այդ թվում ռազմավարական գործընկերության մասին փոխմբռնման հուշագիր։ Փետրվարի 1-ին ուժի մեջ կմտնի Հայաստանի և Արաբական Միացյալ Էմիրությունների քաղաքացիների համար մուտքի վիզայի պահանջի փոխադարձաբար վերացման մասին արձանագրությունը։ Հայաստանի արտգործնախարարությունը նշել էր, որ մեր երկրի արտաքին քաղաքականության օրակարգում իր ուրույն տեղն ունի մերձավոր արևելքի տարածաշրջանը։ Նախարարությունն ամփոփել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի 2023-ի այցերը մերձավոր արևելք, մասնավորապես Եգիպտոս, Սիրիա, Արաբական Միացյալ Էմիրություններ և Բահրեին։ 23-ին Հայաստանի անկախության շրջանում առաջին անգամ Հայաստանի արտգործնախարարը մասնակցել է Արաբական պետությունների լիգայի խորհրդի նախարարների մակարդակով նիստին։ Դիվանագիտական հարաբերություններ են հաստատվել Հայաստանի և Սաուդյան Արաբիայի միջև։ Տարվա ընթացքում կայացել են քաղաքական խորհրդակցություններ Օմանի և Թունիսի հետ։ Բազմակողմ հարթակներում կայացել են նաև արտգործնախարարի հանդիպումները Հորդանանի, Լիբանանի, Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարարների, Արաբական պետությունների լիգայի և ծոցի համագործակցության խորհրդի գլխավոր քարտուղարների հետ։ Շարունակում ենք գլխավոր թեման և առաջիկա օպեներին այն քննարկելու է Իրանագետ Էդվարդ Բերուջանյանի հետ։ Բարի օր, պարոն Բերուջանյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Բերուջանյան, Իրաքում և Սիրիայում պայթյուններից հետո հիմա էլ Իրանը թիրախավորեց Պակիստանը և այնտեղ մի քանի պայթյուն իրականացրեց, սա ըստ էության Քերմանում տեղի ունեցածի պատասխանն է, բայց ուր կտանի մեզ այս իրավիճակը, ինչ է սպասվում մերձավոր արևելքում այս ամենից հետո։ Տեսեք, երկու վերջին երկու օրերում Իրանը երկու հակահաղթական գործողություններ էր ունեցրել, նշեմ, որ հենց Իրանի Քերման քաղաքում Ղասիմ Սուլեյմանի նահատակության տարելիցի նվիրված արարողության ժամանակ ահաբեկչություն էր տեղ ունեցել, և սրա պատասխանը իրանական կողմը ԵՊԿ-ի գործողությունների միջոցով պատասխանել էր հենց Իրաքում, և ըստ էության վերջին օրերին ԵՊԿ-ի գործողությունները պատասխանում էին Քերմանի ահաբեկչությանը, և ԵՊԿ-ի հայտարարության մեջ ասվել էր, որ իսլամական ՀՊԿ-ի ուժերը բալիստիկ հրթիռներով հարձակում են գործել և որ չհասցրել են իսլամական պետության, Սիրիայում իսլամական պետության հրամանատարների և Քերմանի ահաբեկչության հիմնական դերակատարների հավաքատեղին, ինչպես նաև Իրաքյան Քրդստանում Մոսադի լեհտեսական շտաբը։ Իրանական կողմում մեղադրում են նաև Իսրայելի և ԱՄՆ-ին, Իսրայելի և ԱՄՆ-ի, որ ծրագրել և խափանել են Իրանի ներքին թռիչները երկրի արևմտյան շրջաններում, այդ թվում Իրանի Քրդստան և Քերմանշա և ադրբատական նահանգներում, և շատ անգամ նշվել է, որ Մոսադը ծրագրել է նաև կալանավորել իրանական մարդատար ինքնաթիռներ, ուստի պատճառաբանություններից մեկը նաև այն էր, որ սա լուրջ վտանգ է ներկայացնում Իրանի ժողովրդի անվտանգության համար, և հետևաբար Իրանը բազմիցս լուրջ գրավոր և բանավոր զգուշացումներ է տվել Իրաքի Քրդստանի իշխանություններին,
եւ կենտրոնական կառավարությանը։ Սակայն երեք էլ տեղեկություն տարածվեց, որ ԵՀՊԿ-ն մեկ այլ հակահաբեկչական գործողություններ կատարել Պակիստանում եւ ացներով հրթիռներով հարվածել էր Ջաշ ալ-Ադլ խմբավորման դիրքերին։ Ջաշ ալ-Ադլ անջատական կազմակերպությունը սալաֆիական իսլամական զինյալ կազմակերպությունը, որը գործում է հիմնականում Իրանի հարավ-արևելքում, հենց Պակիստանի հարակից Սիստան եւ Բելուջիստան նահանգում։ Կարծում եմ, այս գործողությունը ստամենայնի կապված էր ոչ թե Քերմանի ահաբեկչության հետ, այլ անցյալ տարվա դեկտեմբերի կեսերին Իրանի Սիստան եւ Բելուջիստան նահանգի Ռասկ շրջանի ռուստիկանական շտաբի վրա ահաբեկչական հարձակում էր տեղի ունեցել, որի հետևանքով առնվազն 12 ռուստիկան էր զոհվել, եւ այս ահաբեկչական Իրանի կողմից հակահաբեկչական գործողությունները կարելի է բաժանել երկու պատասխաններ, մեկը Քերմանում տեղի ունեցած ահաբեկչության, իսկ մյուսը Սիստան եւ Բելուջիստանի նահանգում տեղի ունեցած ահաբեկչությանը։ Ընդհանուր առմամբ ինչ հետևանքներ կարող է ունենալ Իրանի այս պատասխանը, որովհետև Իրաքում ամերիկյան իհարկե կառույցներ չեն տուժել, բայց խոսվում է այն մասին, որ ամերիկյան նաև կառույցներին հարակից տարածքում, օբյեկտներին հարակից տարածքներում են եղել պայթյունները, եւ նաեւ սպանվել է իսրայելական Մոսադ գաղտնի ծառայությունների կարևորագույն ներկայացուցիչներից մեկը, տարածաշրջանային համակարգողը։ Սրա պատասխանը Իրանը ինչ տեսքով կարող է ստանալ։ Կարծում եմ, որ հենց Իրանի գործողությունները պատասխան քայլ էին, եւ քանի որ Իրանը իր պատասխանները այնքան էլ լայնամասշտաբ չի եղել, ուստի կարծում եմ, որ սա հեշտությամբ կարող է լուծվել, եւ չեմ կարծում, թե կարելի է ինչ-որ նոր զարգացումներ սպասել, կապված Պակիստանում տեղի ունեցած գործողության հետ։ Կարող եմ նշել, որ երեք հենց Դավոսում երկու երկրների արտգործնախարարներն են խոսել, եւ հենց ահաբեկչության խնդիրը եւ ահաբեկչության դեմ պայքարը համարել են երկու երկրների ուշադրության կարևոր հարցերից մեկը։ Չեմ կարող ասել, թե տեղյակ եղել են, որ հենց Պակիստանում տեղի ունեցել գործողություն, սակայն որ մեր հաղորդումի մեջ նշվել է, որ երկու կողմերը ունեն ռազմավարական հարաբերություններ, բարեկամական հարաբերություններ, եւ հենց հետամուտ են լինելու ահաբեկչության ոլորտում երկու երկրների համապատասխան կողմերի միջև նախնին ձեր պայմանավորվածությունների կատարմանը։ Եվ նաեւ չեմ բացառում այն հանգամանքը, որ Պակիստանում այս անջատողական համբավորման դեմ գործողությունները նաեւ ինչ-որ կերպ համակարգված լինել Պակիստանի իշխանությունների հետ, և կարծում եմ, այստեղ նույնպես դիվանագիտական հողովակներով կարող է հարցը լուծվել և նոր զարգացումներ չստանալ։ Պարոն Բերուջանյան, իհարկե մենք այս իրադարձությունների հետ որևէ առնչություն չունենք, թերևս առնչվում ենք այնքանով, որ մեր հարակից տարածաշրջանում բավականին պայթյունավտանգ իրավիճակ է, եւ նաեւ այս գործընթացներին որոշակի ներգրավվածություն ունի Թուրքիան, այսպես թե այնպես Թուրքիան չի կարող անմասն մնալ այս իրադարձություններից։ Ինչպես կարող են այս իրադարձությունները ընդհանուր մերձավոր արևելքում պայթյունավտանգ այս իրավիճակը ազդել մեզ վրա։ Ես կարծում եմ, որ մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները այնպես թե այնպես կապվում են նաև մեզ հետ, քանի որ մենք էլ ենք մաս կազմում այս տարածաշրջանի, ուստի տարածաշրջանային պետությունների շահերը նաև բախվում են Հարավկովկասում։ Այս առումով հետաքրքիր է նաև Իրան, Թուրքիա, Ռուսաստան քաղաքական շահերը։ Կարծում եմ, եթե Թուրքիայի, Իրանի եւ Ռուսաստանի հարաբերությունների մասին, ապա Իրան հենց բոլոր Իրանի եւ Ռուսաստանի հարաբերությունները ռազմավարական են, սակայն հենց Հարավկովկասում որոշ քաղաքական տարաձայնություններ են լինում, կարծես թե հակադիր մտածումներ են ցուցաբերում այս երկու պետությունները։ Թուրքիայի նկատմամբ նաև կա
İran'ı Türkiye'nin şart kanalı mırsatçayın bunu tarafsız canım gelir. Şorok derimin alı arama. Ve bakımdan var, aşkta petke uşadı hedefe ve zargasınları yer portsel mer gorzoluşunları hamakarkel tarafsız canı zargasınların hamıtası. Այս պահին ինչպիսին պիտի լինեն մեր գործողությունները, այս իրադարձություններին զուգահեռ մեր գործողությունները։ Պետք է հնարավորինս ճիշտ գնահատել իրավիճակը, հասկանալ թե ինչպես կարող է այս զարգացումները նաև առնչվել մեր կարևորագույն խնդրի հայ-ադրբեջանական հակամարտության վրա։ Կարծում եմ այստեղ պետք է նաև լուրջ աշխատանք տարվի Իրանի եւ Ռուսաստանի մոտեցումների մասին ճշտումներ կատարելու։ Այս առումով իհարկե Իրանն ու Ռուսաստանը առաջիկայում պատրաստում են մեծ միջպետական համագործակցության պայմանագիր ստորագրել եւ դրանով դառնում են շատ ավելի են սերտացնում իրենց հարաբերությունները, իհարկե ապագայում սպասվում է այդ փաստաթուղթը, որը երկար ժամանակ քննարկվում է, այն բնականաբար նաեւ մեզ վրա է անդրադառնալու ընդհանուր առմամբ տարածաշրջանում բավականին լուրջ իրավիճակ է փոխելու, որովհետեւ եթե Ռուսաստանն ու Իրանը նման մեծ պայմանագիր են ստորագրում, նաեւ պիտի ունենան կոմունիկացիոն հաղորդակցություններ անարգել կոմունիկացիայի հարց, իսկ սրան զուգահեռ Ադրբեջանը հիմա կարծես Թուրքիայի ձեռամբ մի փոքր ավելի հետ է կանգնում իր տարածքով հյուսիս-հարավ այդ երկաթգծին։ Մենք կարող ենք այստեղ որոշակի հավակնություններ ունենալ նույն օրինակ խաղաղության խաչմերուկ նախագիծ առաջ տանելու հարցում։ Տեսեք, եթե հարցը դիտարկենք Իրան-Ռուսաստան բազմակողմ հարաբերությունների տեսանկյունից, ապա կարող ենք ասել, որ տարբեր հարցերում երկու երկրները փորձում են կառուցողական մոտեցում ցուցաբերել, թե քաղաքական, թե ամենայն եւ թե տնտեսական առումով։ Համեմատած երկկողմ հարաբերությունները ավելի հարթ են զարգանում տնտեսական առումով, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ եւ Ռուսաստանը եւ Իրանը գտնվում են պատժամիջոցների տակ, ուստի կողմերը փորձում են նոր ընդհանուր ծրագրեր մշակել, որը հնարավորություն կտա զարգացությունները պաշտամիջոցների գոյության պայմաններում, եւ այս առումով վերջին կարևոր քայլը թերևս Սանկտ Պետերբուրգում Իրանի եւ ԵԱՀԿ-ն միջև ազատ առևտրի պայմանագրի ստորագրումն է, եւ Իրանի եւ Ռուսաստանի համագործակցության շրջանակում է Իրանի եւ Ռուսաստանի համագործակցության շրջանակում է նաեւ միջազգային կազմակերպությունների անդամակցությունը, որից կարելի է նշել վերջին տարիների Իրանի լիրավ անդամակցությունը BRICS-ի եւ Շանհայի համագործակցության կազմակերպությանը։ Իրան մի փոքր այլ է երկու երկրների հարաբերությունները քաղաքական եւ անվտանգային առումով, եւ չնայած ինչպես նշեցի, արտաքուստ կողմերը հայտարարում են, որ Ռուսաստանի եւ Իրանի հարաբերությունները գրեթե դարձել են ռազմավարական, այնուամենայնիվ տարբեր քաղաքական հարցերում կողմերը հակադիր եւ դիշքորշում եւ մոտեցումներ ունեն։ Ինչպես նշեցի, տնտեսական համագործակցությունը համեմատած այլ ոլորտների ավելի հարթ են տանում, եւ քանի որ երկու կողմերը խնդիր ունեն հյուսիս-հարավ միջանցքի զարգացմանը, ապա Ադրբեջանի կարծում եմ, որ Իրանը եւ Ռուսաստանը, եթե Իրանի եւ Ռուսաստանի հաշվարկները կանգնում են այնտեղ, որ Իրան հյուսիս-հարավ միջանցքը հիմնական երթուղին պետք է անցնի Ադրբեջանի տարածքով, ապա կարծում եմ Ադրբեջանը համաձայնվի, քանի որ ինքը նույնպես կունենա տնտեսական շահեր, սակայն քաղաքական մասը հաշվի առնելով մենք կարող ենք այստեղ մեր լավ հարաբերությունները Իրանի հետ առաջ քաշել եւ փորձել հյուսիս-հարավ միջանցքի որոշ նաեւ երթուղեր անցկացնել Հայաստանի տարածքով։ Բազմիցս ասել եմ, որ հիմնական խնդիրը, որ հիմա ծառացած է մեր երկրի առջև, դա ենթակառուցվածքների հարցն է, եթե կարողանանք առաջարկել շատ բարձրակարգ ենթակառուցվածք, ապա կարծում եմ, որ Իրանը եւ Ռուսաստանը նույնպես շահագրգված կլինեն Հայաստանում անցնող երթուղով։ Պարոն Բերուջանյան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեզ միանալու համար։ Ես ուրիշ շնորհակալ։ Դուք դիտում էիք առաջինի գլխավոր թեման, ես Հակոբ Գևորգյանն եմ, կհանդիպենք։